Բարև նորից, սիրելի ժողովուրդ, Աստծո մեջ ընտրված եւ փրկված մարդիկ, դուք որ գիտեք Աստծո շունչը, Աստծո շնորհքը եւ Աստծո հոգին ձեր կյանքերի մեջ խոսում եւ աշխատում է։ Փառք Հիսուսին, որ նորից ունենք մի օր շնչելու եւ ապրելու իր շնորհքի համար, իր գործերի համար եւ իր կամքի մեջ։ Անցած շաբաթ մի քանի օր առաջ լսեցինք, որ մեր մեծ եղբայրներից Վրույր եղբայրը տիրոջ մեջ ննջեց։ Ես Վրույրին մոտիկից գիտեի, Պարսկաստանից գիտեի, եւ ինքը իրանով ուղակի մի հրաշք մարդ էր, Աստու գործն էր իրա մեջ, եւ ինքը անում էր այն ինչը, որ Աստվածը իրան տվավ։ Աստվածը իրան փրկելով իրան որդի դարձրեց, եւ հիմա ինքը բանսրացեր Աստու մոտ եւ ննջեր իր մեջ։ Փառք եւ պատիվ Հիսուսին իր որդիների համար եւ իր ծառայողների համար։ Վրույր ջան, կարոտում ենք ես։ Եվ գիտենք, Աստու մարդիկ աշխարհում շատ կան, ամենտեղ անում են այն ինչը, որ Աստված իր սրտերում դնում է եւ անում է։ Եվ հիմա առաջ գնալով այսօր մենք էլ արեք անցնենք Աստու խոսքին եւ անենք այն ինչը, որ Աստվածը դնում է մեր սրտերի մեջ եւ խոսում է մեզ հետ։ Անցած շաբաթ ունենք Thanksgiving-ը, ուրեմն շնորհակալության տոնակատարություններ Աստծուն, բայց ես ուզում եմ ձեզ հիշացնեմ, ժողովուրդ ջան, մենակ օրը չի, որ մենք այդ օրը հատկացնենք Տիրոջը եւ գանք իր առջեւ ասենք Տեր շնորհակալ ենք։ Մենք ամեն օր պետք է շնորհակալ լինենք։ Մենք շնորհակալությունով պետք է ապրենք եւ մեր կյանքը պետք է ցույց տա, որ ինչքան մենք շնորհակալ ենք Տիրոջը։ Այո, շատ լավ է, մի օրը հատկացնենք մի նպատակի համար, բայց Տիրոջ համար թող ամեն օր ապրենք գոհությունով եւ շնորհակալությունով։ Եվ դրա համար միաժամանակ առաջ էր ես աղոթքի մեջ էի եւ խնդրում եմ Տիրոջից, որ ինձ ավելի շատ պարզացնի, ավելի շատ բացի եւ ավելի շատ կարողանա օգտագործի, եւ Իրանից աղոթքի մեջ խնդրեցի, որ ասեցի Տեր, բերանս սրբիր, թող ինչ որ բերանս խոսում է քո փառքի համար եւ քո շնորհքի համար լինի։ Եվ Տերը ասեց, Սուրբ Հոգին խոսած սրտիս հետ, եւ ասեց, եթե բերանդ կուզես սրբեմ, պետք է քո սիրտը մաքրեմ, որովհետեւ բերանդ կխոսի քո սրտի վիճակների մասին։ Ասեցի Տեր, խնդրում եմ, մաքրիր իմ սիրտը, եւ թող ինչ որ մաքուր կա սրտում ես, քեզի պատկանա, որ կարողանա բերանս խոսա սրտիս մաքուր վիճակների մասին։ Եվ Սուրբ Հոգին ասելով ասեց, եթե կուզես սիրտդ մաքրեմ, պետք է քո աչքերը բուժեմ, որովհետեւ ինչ որ քո աչքերը կտեսնի, կդառնա սրտի ցանկություն, ու սրտի ցանկությունները կդառնա սրտի վիճակ, ու հետո բերանդ պետք է խոսա սրտի վիճակների մասին։ Խնդրեցիմ, ու ասեցի Տեր, բուժիր աչքերս։ Բուժիր աչքերս եւ թող ինչ որ տեսնում ա Տեր, քո աչքերով տեսնի, քո փառքի համար տեսնի։ Ու հետո ինչ որ տեսնում ա չդառնա ցանկություն, դառնա սրտի վիճակ, ու հետո բերանս բարի խոսա սրտիս վիճակի մասին։ Ու Տերն նորից խոսաց։ Ու ասեց, եթե աչքերդ կուզես բուժեմ, պետք է քո ականջներդ փակեմ, փակեմ այն բաների վրա, որ պետք չի, որ լսեն։ Ու խնդրեցի, ասա Տեր, փակի ականջներս, փակի ականջներս, որ չլսեն բաներ, որ պետք չեն, ու հետո աչքերս հետևեն այդ լսած բաներին, ու հետո ցանկություններ գա սրտիս մեջ, ու հետո սիրտս չկարողանա։ Փակի Տեր, փակի ականջներս։ Ու Տերը ասեց, ականջներդ փակելու համար պետք է քո ձեռքերը օրհնեմ, քո ձեռքերը օրհնեմ, որտեվ ձեռքերդ ուր որ քեզ տանեն ու ինչ որ շոշափեն, քո ականջները պետք է լսեն, քո աչքերը պետք է տեսնեն, ու ինչ որ տեսնեն քո աչքերը, պետք է դառնա սրտի վիճակ, ու բերանդ պետք է խոսա քո սրտի վիճակների մասին։ Ու ասեցի Տեր, ձեռքերս օրհնիր, թող ինչ որ շոշափում եմ, ինչ որ ձեռք եմ տալիս Տեր իմ Աստվածս, քո փառքի համար լինի, թող հետոն ինչ որ աչքերս ա տեսնում Տեր իմ Աստվածս, քո բարիության համար լինի, եւ դա դառնա այն ինչը, որ մաքուր սրտիս մեջ պետք է վիճակ դառնա, ու հետո բերանս խոսա սրտերից վիճակի մասին։ Ու ասեց, ձերքերդ օրհնելու համար պետք է քո ոտքերը շտկեմ, որովհետեւ ուր որ դու գնաս, ու ինչ որ քո ձերքերը չոշապեն, ինչ որ քո աչքերը տեսնեն, պետք է դառնա վիճակ, ու հետո բերանդ խոսա քո սրտի վիճակների մասին։ Ու ասեցի Տեր,
շտկի ոտքերս։ Շտկի ոտքերս, որ ուր որ ինձ տանում ա ոտքերս, քո կամքի համար, քո գործի համար լինի Տեր իմ Աստվածս, որ հետո ինչ որ գնում ա, ինչ որ աչքերս հետևում ա գնացքս, ինչ որ աչքերս հետևում ա ընթացքը, որ ոտքերս գնում ա Տեր, թող քեզ համար լինի, թող աչքերս ճիշտ են գտնի, Եվ Տեր իմ Աստվածս, ինչ որ սրտումս կդառնա վիճակ, թող միայն քեզ համար լինի, որ բերանս խոսա սրտիս վիճակների մասին։ Ու Տերը ասեց, եթե կուզես ոտքերդ շտկեմ, քո միտքդ պետք է ուղեմ, որովհետև ինչ որ գալիս ա քո մտքումդ, քո ոտքերդ դա ա քայլում, և աչքերդ կնայի, կտեսնի այն ինչ ոտքերդ, որ քեզ տանում ա, և հետո դա պետք է դառնա, ինչ որ դու լսացերս, քո սրտի համար ցանկություն, ու ցանկությունները պետք է դառնան վիճակ, ու հետո դառնա այն ինչ որ դու խոսում ես, դառնա քո սրտի ցանկությունը, չէ վիճակը։ Ասեցի Տեր, միտքս փոխիր, միտքս նորոգիր, ինչ թող որ մտածում եմ, բայցի քո խոսքից և քո գործից դուրս չլինի, լինի ամբողջովին քո հետ քո մեջ Տեր իմ Աստվածս, որ հետո ոտքերս շիտակվեն սխալ ճանապարհին չտանեն, որ աչքերս սխալ բան չտեսնի Տեր, որ հետո ինչ որ դառնում ա սրտումս վիճակ, բերանս կարողանա պարզությամբ խոսա Տեր քո մասին։ Ու ասեց, եթե կուզես միտքդ նորոգեմ, անձդ պետք է ուրանաս, անձդ պետք է ուրանաս, և խաչդ վերցնես, և ինձ հետևես, որովհետև միայն խաչի ճանապարհովն է, որ ոտքերդ չեն շեղվի փրկության ճանապարից, ձեռքերդ չեն թույլանա և չեն վայր իջնի, ականջներդ չեն ձանձրանա փրկության խոսքի մասին, աչքերդ չեն պղծի սրբությունը, սիրտը չի դառնա դառնության աղբույր, և հետոյա որ բերանդ կարողա իմ բարիության և իմ փրկության մասին խոսա։ Վաո, փառքը շատ Տեր, փառքը շատ Հիսուս Քրիստոս, որ դու ամեն պահին, ամեն ձևի ուզում ես քո որդիներին ուղես, ճանապարհ տաս, ուղություն տաս, և իրանց տաս այն բարիքը Տեր իմ Աստված, որ դու պատրաստել ես ամեն մեկիս համար։ Եվ անցնում ենք խոսքին, խոսքը բարձ, այսօր ուղղակի օտար բան էի պատրաստը խոսալու ձեզ, բայց այն ինչ որ ճանապարհին էի գալի, Տերը սրտումս օտար բան խոսաց, և այսօր այն ինչ որ Տերը խոսաց, գիտեք, շատ անգամ մենք որոշում ենք ինչ անենք, բայց դա կարող է Աստու կամքը չի, և Աստվածը գալիս ա, իր կամքն ա ասում, իր խոսքն ա տալիս մեզ, իր ճանապարհներն ա ցույց տալիս, ու հետո մենք պետք է հետևենք դա, եթե չհետևենք դա, մենք մերն ենք անում, ու եթե մենք մերն ենք անում ու չենք հաջողվում, դա Աստու մեղքը չի, դա մեզանից ա կախված, որ ինչ որ Տերը տալիս ա, մենք հետևենք դա, գնանք Աստու կամքով, թե չէ։ Այսօր ինչ որ Աստվածը խոսած սրտիս հետ գալու ժամանակ, ուղղակի Ղուկաս ավետարանից խոսած 8-րդ գլոխը, այն պահը, որ Հիսուսը գալիս ա, և մի հատ զորավոր մարդ, մի հատ իշխան գալիս ա իր մոտ, և խնդրում ա իրանից, որ իր աղջկան բժշկի, և խոսքը այսպես ա ասում, 43-րդ խոսքը, և եղավ, երբ որ Հիսուսը հետ դարավ, ժողովուրդը ընդունեց նրան, որովհետև ամենը սպասում էին նրան։ Գիտեք, Հիսուսը անցեր էր ծովի այն մյուս կողմը, իր ծառայությանի բժշկությանը ժողովուրդի մեջ, ու հիմա պետք է հետ վերադառնար, ու ասում ամբողջովին ժողովուրդը սպասում էին նրան, բայց հետաքրքիրը դա է, ինչի համար էին սպասում։ Մեկ-մեկերը կարող ա սպասում էին, որ Հիսուսը պետք է գա արդեն նորից կերակրի իրանց, պետք է գա իրանց բժշկի, մեկ-մեկերն զարմացած և հետաքրքրված սպասում էին, որ Հիսուսը գա տենան, ով ա այս մարդը, որ ասում են Աստվածա, որ ասում են Արաքյալը, որ ասում են բժշկողը, և ասում են իր խոսքով ամբու արևը, իր խոսքով փոթորիկը, իր խոսքով քամիներն են դադարում, ու մեկ-մեկերն էլ սպասում են, որ Հիսուսը գա, որ իրանց համար, իրանց ընտանիքի համար և իրանց որդու համար բժշկությունը ստանան։ Եվ խոսքը ասում է, և ահա մի մարդ եկավ, անունը Հայրուս, և նա ժողովրանի իշխանն էր։ Մյուս թարգմանության մեջ ասում է,
քահանապետ, մյուս թարգմանության մեջ ասում է իշխան, մեկը, որ իշխանություն ուներ, մեկը, որ ուներ մարդիկ, ծառաներ եւ ծառայողներ իր ձեռքի տակ, որ կարող էր մեկին ասել գնա, մեկին ասել արի, մեկին ասել այս գործն արա կամ այն գործն արա, ուներ իշխանություն, որ մարդկանց տաներ բերեր, պատժեր կամ իրանց բանցրացներ, եւ ամեն այդ իշխանությունը ինքը իր վրա ունենալով ասմա խոսքը եկավ Հիսուսի ոտքերին ընկավ եւ սկսավ նրան երկրպակել։ Գիտեք, ժողովուրդ ջան, քույրս եւ եղբայրս, մենք անգամներ գալիս ենք Հիսուսի առջև, բայց գոնե չենք էլ իջնում, որ անցնենք եւ գանք իր ոտքերի առաջ, ու հանկարծ գալիս ենք ոտքերի առաջ, բայց հալա ունենք մեր իշխանությունը եւ թլադրում ենք իրան, որ ինչ անի, չենք խնդրում, ուղղակի իրան ասում ենք, հրամայում ենք ինչ անի, բայց իշխան մարդը, իր իշխանությունը, իր զորությունը, ինչ որ ուներ իր վրա, պաշտոնը գցավ, ասմա իջավ իր ծնգերի վրա, Հիսուսի առջև եւ սկսավ իրան երկրպակել։ Այո, առաջի քայլը, որ գնանք մենք երկրպակության մեջ, երկրպակության մեջ եւ աղոթքի մեջ, որ մենք խնդրում ենք Հիսուսին եւ Հիսուսը նայում է եւ լսում է մեզ։ Ու խոսքը ասում է, որ իր խնդրեց Հիսուսին, որ իր տանը մտնի, որովհետև մի ծնունդ աղջիկ ուներ, իբր 12 տարեկան, եւ նա մեռնելու վրա էր, եւ նրա գալու ժամանակը ժողովուրդը նրան էին նորում։ Այս թարգմանությունը մի քիչ դժվար եմ հասկանում, բայց ուղղակի ասում է, մարդը, որ գալիս էր Հիսուսին խնդրելու, որ իր աղջկան գնար, իր տունը մտներ, իր աղջկան, որ իր միածին, միակ աղջիկն էր, որ ուներ, եւ արդեն մահվան վրա էր, մահվան դռան մոտ էր, եւ ինքը գալիս է Հիսուսին խնդրելով, որ արի մտի իմ տունս եւ իմ աղջկաս, իմ միակ աղջկաս փրկի, ու ասում է խոսքը, Հիսուսը սկսում է իր հետևից գնալ։ Հիսուսը քո հետևից կգնա, քույր եւ եղբայրս, եթե դու քո սրտովդ երկրպակես իրան եւ խնդրես իրանից, որ գա քո մեջ եւ քո բժշկությունը բերի եւ քեզ բժշկի։ Այսօր Հիսուսը սպասում ականջները բաց, գիրքը բաց եւ աչքերը միայն ինձ ու քո վրա, որովհետեւ ես ու դու իր որդիներն ենք։ Գիտեք, ծննդյան մեջ խոսքը ասում է, որ Աստվածը ինձ ու քեզ իրապես, իր պատկերի պես, ուրեմն եթե Տերը ինձ ու քեզ իրապես է սարքե, ինքը չի ուզում ես ու դու կեղտի մեջ, մեղքի մեջ մնանք, որովհետև իրապես ենք, ինքը ուզում է, որ մեզ փրկի։ Եվ դրա համար Հիսուսը կգա քո հետևից, իմ հետևից, մեր տկարությունները կվերցնի եւ բժշկությունները այն պահին, որ աղոթքով կանք իր ոտքերի առաջ, երկրպակենք իրան եւ ասենք, Տեր, մենք ոչինչ ենք, եթե դու չլնես մեր մեջ։ Ու ասում է Հիսուսը սկսավ իրան հետևել, որ գնա իր տան մեջ եւ իրան աղջկան բժշկել։ Բայց խոսքը քաղցր տեղ է տանում։ Եվ ասում է, եւ մի կին կար 12 տարուց հետո արունահոսության մեջ, որ իր բոլոր ինչ որ, լսեք, մի կին, որ 12 տարի հիվանդ է, եւ իր ամեն ունեցվածքը, ինչ որ ուներ եւ չուներ, ծախսեր էր բժիշկների ճանապարհին, որ ինքը իր բժշկությունը եւ փրկությունը ստանար, բայց չէր գտե։ Ունեցվածքը ոչ մի բան իրան չէր մնացե, բացի մի հույս, որ լսեր էր մի տեղ, մի հոգուց կամ մի ժողովրդից, մի պայմանի տակ լսացեր էր այդ խոսքը, որ մեկը պետք է գա եւ ինքն է, որ պետք է իր համար բժշկություն եւ փրկություն բերի։ Գիտեք, այն ժամանակ իրանց մեջ դա օրենք էր, մի կին, որ հիվանդ էր եւ արյունահոսություն ուներ, իր ավունք չուներ ժողովրդի մեջ մտնար, դա արդեն պիղծ էր համարվում, եւ միջով այն ժամանակ, որ ինքը չմաքրվեր, իր ավունք չուներ գար ժողովրդի մեջ, իր ավունք չուներ քաղաք եւ գար մարդկանց մեջ մտներ,
բայց այս կինը այդ օրենքները թողավ, իմանալով, որ եթե իրան հասկանան այդ օրենքները ինքը խախտերա, իմանալով, որ կարող է իրան բռնեին, քարկոծեին, սպանեին, բայց ինքը միայն շանսը որ տեսավ դա էր, որ Հիսուսը գալիս էր եւ անցնում էր եւ ինքը պետք է գնար Հիսուսին կպնելով իր բժշկությունը իրանից վերցնել։ Ինքը գիտեր միգուցե բռնվի, ինքը գիտեր միգուցե չհասնի, ինքը գիտեր միգուցե քարկոծվի, բայց ամենը իրան վրա վերցնելով, դժվարությունները հասկանալով գնաց, որ Հիսուսին հասնի։ Ու ամյուս կոմից նայում ես, հայրը նա ստիպում և շտապում, որ Հիսուսին տուն տանի իրա որդու համար։ Եվ այն պահին միանգամից կին է իրան հասցնում է Հիսուսին և հազիվ ընգնում է և իրա շորին միատ կպնում է։ Կպնում է իրա շորին, իրա հանդերձին։ Ու միանգամից Հիսուսը կանգ է առնում։ Հիսուսը կանգ է առնում և ասում է, ով տպավ ինձ, ով կպավ ինձ։ Ու աշակերտները, որ իրա հետևից էին գնում, զարմացած նայում են։ Ու Պետրոս հասնում ասում է, Տեր, ինչ ես ասում, ով կպավ։ Տեսնում ես, հարյուրավոր, հազարավոր ժողովուրդներ կան և ճանապարհը մեզ նեղացրել են ու ամենը գալիս են կպնում են և ամենը մեզանից արդեն զորով ուզում են ճանապարհ խլեն առաջ գնան կամ քեզի հետևելով գալիս են ավելի շատ են նեղացնում ճանապարհը մեզ և ամեն հոգի կա որ կպնում է քեզ և մեզ, ինչ գիտենք, ինչ պետք է իմանանք, ով կպավ։ Բայց Հիսուս ասում է, չէ, մեկն կպավ ինձ, որովհետև ինձանից մեծ զորություն արձակվեց։ Շատ հետաքրքիր է, չէ՞, մի հոգի, հարյուրավոր մարդիկ կային սպասում են Հիսուսին, հարյուրավոր մարդիկ կային գալիս են Հիսուսի ճանապարհին իրան հետևելու կամ իր առաջից գնալու, բայց մի հոգի կար, միայն մի հոգի կար, որ ման էր գալիս և փնդրում էր այդ զորությունը ստանալու, այդ իշխանությունը, որ գալիս էր և անցնում էր այդ իշխանության տակ, այդ զորությունը արձակվելու համար, որ իրա վրա գար և իրան բժշկեր, միայն մի հոգի։ Եվ դա իրա հավատքն էր, հավատքով մոտեցավ և բռնավ Հիսուսի և բժշկությունը արձակվեց իրա վրա, իրա հավատքը։ Գիտեք, հետաքրքիր է, մենք, եթե ուզում ենք մի հատ լույս միացնենք, պետք ունենք հոսանքի, բայց այդ հոսանքը բաժանվում է երկու մասի, positive և negative, իրա plus-ը և minus-ը, եթե որևէ մեկը չլինի, այդ լույսը չի միանա, և հավատքը և բժշկությունը նույն ձևն աշխատում։ Մենք հավատքով խնդրում ենք Հիսուսից և ինքը տալիս այդ բժշկությունը։ Եթե ես երկուսը միասին չհամագործվեն, այդ հրաշքը, այդ բժշկությունը քիչ տեղի ունենա և պատահի։ Եվ այս կինը, երբ հավատքով մոտեցավ, Հիսուսից զորություն արձակվեց և կինը վարկյանապես իր բժշկությունը ստացավ։ Ու նորից Հիսուսը հետ դառնանք խոսքին հարցնում է, ով ինձ կպավ։ Ու կինը, որ տեսնում է չկարողացավ գաղտնի մնա իր խոսքը, գալիս է, ընգնում է Հիսուսի առջև ու դավանում է և ասում է, որ ինքն է եղել։ Եվ ասում է, որ ինչ եղավ և ինչպես բժշկություն։ Ու նայեք այն կողմը, մարդը կայնած իր երեխու համար է եկել Հիսուսին խնդրում։ Գիտեք, ես էլ եմ հայր և գիտեմ շատերը ծնողներ եք, որ լսում եք և տեսնում եք ծառայությունը և ծրագիրը։ Ինչքան է մեզ համար դժվար, որ տեսնում ենք մեր որդին, մեր երեխան նեղության մեջ, հիվանդության մեջ, որ գնում ենք բժիշկ կանչենք ու բժիշկը արդեն ծկծկում է, բժիշկը օտարի է նայում, բժիշկը զբաղված օտար գործով։ Ու այդ հայրը սպասում է Հիսուսին, իր սրտի մեջ իմանում են, որ փոթորիկ է, իր սրտի մեջ իմանում են, որ խաղաղություն չկա, որովհետև ասում է, ամեն վարկյանի կարող է աղջիկս մեռնի և Հիսուսը չհասնի իրան։ Ու Հիսուսը այդ կնոջ հետ այժմ դրե և իրանա բժշկում։ Ու հետո, որ Հիսուսը թեքվում է և գնում է, ըսկինը
այդ պահին իր բժշկությունը ստացավ եւ այդ պահն էր Իրանը։ Գիտեք, միգուցե իր կյանքում նորից չունենար այդ հնարավորությունը, չունենար այդ շանսը, որ Հիսուսին հանդիպեր եւ ինքը ամեն ինչ արավ այդ պահին, որ կարողանա գա եւ իր բժշկությունը ստանա։ Եվ ես ու դու նույնը պետք է անենք ուր եւ եղբայրս։ Այսօր եթե մեր մեջ կա հիվանդություններ ծառը, որ տկարացնում են մեզի, չեն թույլ տալիս եւ չեն թողնում մենք առաջ գնանք, անցնենք այդ օրենքները գցելով, գետին գցելով, անցնենք առաջ եւ շնորհքի մեջ մտնենք Հիսուս Քրիստոսի ներկայության մեջ եւ իրանից խնդրենք իր բժշկությունը, արեք թողնենք դա, արեք թողնենք, որ հանկարծ ժողովուրդը կարողա ծաղրեն մեր վրա, արեք թողնենք դա, որ հանկարծ ժողովուրդը կարողա չնունեն մեզ նորից որպես Ռուբիկ կամ չգիտեմ ով եւ ինչ, արեք թողնենք դա, այնինչ որ Հիսուսի շնորհքի մեջ իր կամքն արեք ցանգանանք եւ շարունակենք։ Եթե ես այսօր ուզում եմ իմ բժշկությունը Իրանից, արեք ամեն ինչը թողնենք եւ գնանք իր հետևից եւ թողնենք ինքը գա մեր բժշկությունը բերելով մեզ, իշխանությունը Իրանը գա եւ արցակի զորություն եւ բժշկություն մեր վրա։ Ու հետո խոսքը ասում է Հիսուսը շարունակում է ու գնում է այդ իշխանի տուն, հասնելով տեսնում է որ լաց եւ գոռոցի ձեն է գալիս Եվ ներս ամտնում, Իրան ասում են, որ արդեն աղջիկը մահացել է։ Հորը ասում են, աղջիկը մահացել է, արդեն վարդապետին էլ մի խանգարի, թող գնա, պետք չի գա, մեռած վիճակ է, և ունթունի քո մեռած վիճակը, բայց Հիսուս ասում է, չէ, աղջիկը չի մեռը, նա ուղակի քնած է։ Ծաղրում են Իրան, բայց ինքը ամենին հանում է սենյակից, իր երեք հատ իր մոտիկ աշակերտներն են իր հետ մնում տան մեջ ու հայրը եւ մայրը։ Հիսուսը մոտիկանում աղջկան, ձերքերը բռնում է ու իրան ասում է՝ «Վեր կաց»։ Եվ աղջիկը վերականում ոտքի է կայնում ու հետո ասում է՝ «Իրան հաց տվեք, որ ուտի»։ Հաց տվեք, որ իր մարմինը նորից սնունդը ստանա։ Հաստավեք, որ ձեզ համար էլ փաստ լինի, որ ինքը հոգի չի, մարմինն է, որ կենթանիացել է նորից։ Հաստավեք, թող սնունդ դառնա, ս երեխեն ձերնա նորից։ Չեմ անում, ինչ վիճակ կարող է, մի հատ պատկերացրեք, մեռած վիճակի մեջ գալիս ենք Հիսուսի առաջ, ունենք մեռած վիճակներ, որ չգիտենք ինչ անենք, ու Հիսուսը գալիս ասում է, մեռած չի, քնած է քո վիճակները, քո ֆինանսները մեռած չի, ուղղակի պետք է իրան հաց տաս, պետք է քո ֆինանսները բերես Աստու խոսքի համեմատ, Աստու խոսքը հացն է, չէ՞, քո հիվանդությունը, քո տկարությունները քեզ չի տանում մահվան, քնածնում է քեզ, բեր իրան հաց տուր, Աստու խոսքը տուր, եւ թող Աստու խոսքը բժշկություն բերի։ Քո տկարությունները, ինչը որ քեզանից աշխարհը քեզի գրավում է, իր սիրությունով եւ իր լույսերով գրավում է քեզ, տանում է քեզ, քաշում է քեզ, դա մեռած վիճակ է, եւ պետք է բերես Աստու խոսքի մեջ, եւ այն ինչը որ չի, հանես, երկրպագության գնաս, որ Տերը կարողանա իմ եւ քո մեջ բժշկություն բերի, իր ցանկությանը բերի եւ լցնի մեզ, որ կարողանանք Իրանը դառնանք իր օրհնությունով, իր շնորհքի մեջ։ Կարճ մի խոսք եւ մի երկրպագություն լսելուց հետո կվերադառնանք նորից սիրելիներս։
Այո սիրելիներս, մենք հավաքված ենք Հիսուսի առջև, բայց ինչ նպատակով և ինչ մտքով ենք հավաքված Հիսուսի առջև։ Հավաքված ենք, որ իր խոսքով կերակրվենք, մեր բժշկությունը իրանից վերցնենք, մեր փրկությունը իրանից առնենք, իրան որպես եղբայր և որպես Աստված և Աստուծո որդի ընդունենք մեր վրա, կամ չէ, միայն հավաքվենք, որ այս օրը անցացնենք, որովհետև գիտենք Հիսուսը հիմա պետք է մեզի հաց տա ուտենք, ու միջով վաղը գնանք նորից հավաքվենք, այն մյուս տեղը տենանք Հիսուսը ուր է գնում, իրա հետևից գնանք, որ մեր օրվա ընթացքը անցացնենք, կամ մենք իսկականից ընդունում ենք իրան մեր սրտերում, որպես Հիսուս, որպես Քրիստոս, որպես Փրկիչ, որպես Աստված, որովհետև գիտենք միայն ճանապարհն է նա, Եվ իրանից ենք խնդրում, մեր մեռած վիճակները մեզանից վերցնի, կենթանիացնի նորից և բերի իր շնորհքը և իր փրկությունը։ Գիտեք, 12 տարվա կինը, 12 տարվա հիվանդ կինը իր բժշկությունը ստացավ Հիսուսից վարկյանապես, որովհետև հավատում էր դա, որ միայն իր ճանապարհն է, որ բժշկվի։ Ես ու դու կարող ենք նույնը անենք, ես ուղղակի մի հատ վկայությունը տամ ձեզ տարիներ առաջ, որ ծառայում էի Հիսուսին և հիմա էլ եմ ծառայում, շնորհք էր տվել, որ իր Սուրբ անվան համար և իր Սուրբ անունով ժողովրդի համար աղոթենք բժշկության աղոթք, և հիշում եմ, որ ինքը օգտագործեց մեզ ինձ և մյուս եղբայրներին, որ իր անվան համար, իր փառքի համար ժողովուրդը գային և ինքը մեր միջոցով իրանց բժշկեր։ Կային մարդիկ եմ հիշում, որ կենսերներ ունին, մարդիկ կային, մեշկացավեր մարդիկ կային, տարբեր հիվանդություններ, քիստ և որ գալիս էին և Հիսուս է իրանց բժշկում էր։ Ու ես ինքս իմ վրա տկարություն ունեի և չգիտեի, որ ես կարող եմ ինքս իմ համար էլ աղոթեմ Հիսուսին և իր բժշկությունը խնդրեմ։ Ես աչքս ձեռքի առաջին ցուցամատիս վրա մի պահ ես առաջի խաղի, երկրորդ խաղի վրա ինձ տպավորություն էր ստեղծվում իմ մոտ, որ կենթանի չի, մեռած է, մաշկս, կաշիս, մորթս, ինչ որ կուզեք ասենք, ես մասը արդեն մեռած էր, իրար վրա էր գալիս, layer on layer, չեր բժշկվում և չեր լավանում, այնքան տկեղ տեսք էր ստանում, որ հանկարծ ամաչում էի, որ ես մատս ցույց տայի ժողովրդին, պահում էի, ձեռքովս ծածկում էի, որ հանկարծ չեր վար, շատ տկեղ, մեռած կաշի էր գալիս կաշու վրա և հաստանում էր և բանցրանում էր, շատ տկեղ տեսք էր ստանում։ Ես անգամներ պատահեր դանակով կամ բաներով կտրտում էի, որ մաքրվեր, բայց էլի նորից նույնը շարունակվում էր և շարունակվում։ Եվ մի օր Հիսուսը Սուրբ Հոգին ինձ հիշացրեց և ասեց, աղոթի ինքդ քեզ համար։ Եվ ձեռքս ձեռքիս վրա դնելու աղոթեցիմ, ու ասամ, Տեր, ես հավատում եմ և վստահ եմ, որ դու ես միայն իմ բժշկողը և խնդրում եմ, բժշկի ինձ։ Ու գիտեք, դա եղավ իմ բժշկությունը, 4-5 տարի վրայից անցերա և դեռևս և գիտեմ, որ մինչև այն ժամանակ, որ ես հավատամ Հիսուսի և իրա բժշկությանը, ես մատս պետք է բժշկված մնա իրանով, մորթին իրանը փոխվեց,
որպես նոր եւ թարմ եւ մոռացամ անցամ եւ գնացիմ առաջ որովհետեւ հավատում եմ եւ կհավատամ մինչ հավիտյանս որ Հիսուսը բժշկող եւ փրկող է այո ժողովուրդ ջան ինքը կբժշկա մեզ եթե մենք հավատանք ինքը կբժշկա մեզ եթե մենք մոտենանք ինքը կբժշկա մեզ եթե մենք խնդրենք եւ հավատքի մեջ եթե հավատարիմ իրան հավատքով խնդրենք եւ ինքը կանի գիտեք մի հատ պատմություն էր հիշացեմ նորից ասել կիսվեմ ձեզ հետ ասում եմ մի հատ մեծահարուստ մարդ էր որ տարիներ աշխատում էր եւ ամեն տարի իր հարուստությունն է շատանում իր վրա եւ ամեն տարի իր կինը իրանից խնդրում էր ու ասում էր սիրելիս բավական է մենք շատ ունենք արի թողնենք ամեն ինչը գործը բանը ամեն ինչը թող արի գնանք աշխարհը պատտելու արի գնանք վայելելու այն ինչը որ մենք ունենք ու ամեն տարի ամուսին ասում էր Հա, այս տարի էլ կաշխատեմ, բայց մյուս տարի արդեն կետանք եւ ամբողջ աշխարհը ես խոսք եմ տալիս քեզ, ամեն քաղաքները միասին կետանք կվայլենք, միասին կետանք ման կգանք, միասին կետանք ինչ որ դու ուզես կանենք։ Եվ անցավ մի տարի էլ դրանից ու հետո ամուսինները սկսան ամբողջ աշխարհը ման գալ, քաղաքից քաղաք, երկրից երկիր գնում էին եւ մանին գալիս։ Բայց գիտեք մեծ տարբերությունով չէին գնում ման գալիս որ վայլեին գնում էին մանին գալիս որ իր ամուսինի համար բժիշկ գտնին որ իրեն բժշկեին գիտեք տարի վրայի չանցավ ամուսինը մոտ հայտարարվեց որ ինքը քաղցկեղով կանսերով է հիվանդ եւ նրանից հետո ինքը թողավ իր աշխատանքը եւ իր կնոջ հետ ամեն աշխարհը սկսա պատտել քաղաքից քաղաք տունից տուն երկրից երկիր որ գտնա այն բժիշկը որ կարողանա իրան բժշկի քուր եւ եղբայրս պահա գալիս ժամանակա գալիս որ իմ ժամնա եւ քո ժամնա այդ ժամերը արեք հասկանանք Արի քնտրենք Հիսուսից որ տա մեզի զանզանության հոգին որ կարողանանք հասկանանք ժամանակները որ չխաֆենք եւ չկորցնենք ժամանակները այսօր եթե քո ժամանակնա եթե իմ ժամանակնա որ Հիսուսի մեջ խաղաղություն եւ բժշկությունս ընդունենք իրանը արեք բացվենք իր առջեւ արեք թողնենք մեր դիրքերը մեր պաշտոնները ինչը որ մեզ հերոացնում է Հիսուսից եւ կանգ իրա ոտքերի առաջ առաջ սկսենք երկրպագել իրան Եվ խնդրենք Իրանից, Տեր իմ տկարությունները այսօր քո ոտքերի առաջ եմ բերում, վերցրու ինձանից, զորացրու, որովհետև դու ես միայնը, որ կարող ես ինձ զորացնես։ Տեր այսօր գալիս եմ որպես հիվանդ քո ոտքերի առջև, Տեր, իմ հիվանդությունները, Տեր, բժշկի, վերցրու ինձանից, որովհետև գիտեմ միայն դու ես, որ բժշկողն ես, եւ քո խոստումներն ա, որ կբժշկի, եւ քո խոստումներն ա, որ ճշմարիտ ա եւ սուտ չի, եւ քո ճշմարտության մեջ դու ասել ես, ինչ որ ինձանից խնդրեք Ես պետք է ցես տամ։ Եթե ֆինանսական հարցեր ունեք, արեք բերենք մեր ֆինանսական հարցերը Տիրոջ արչեվ, ասենք Տեր, դու ես խոստացել, դու ես ասել, որ չես տա մեզի ավել տրանից, որ մենք կարողանանք կրենք։ Եվ Տեր, եթե այսօր սա իմը շատ է իմ վրա, խնդրում եմ, դու վերցրու։ Որովհետև քո ոտքերի առաջ եմ բերել, եւ գիտեմ միայն դու ես, որ կարող ես լուծում տաս իմ դժվարություններին, իմ վատ ֆինանսական վիճակներին, Տեր իմ Աստվածս։ Եվ եթե այսօր ես ու դու ցանկանում ենք դա, ուզում ենք դա, որ Աստվածը գա եւ գործ անի մեր սրտերի մեջ, մեր մեռած վիճակները սաղացնի, արեք չվախենանք, որ ժողովուրդ պետք է ծիծաղան մեր վրա։ Արեք չվախենանք, որ ժողովուրդ պետք է թուքումուր անեն, արեք չվախենանք, որ ժողովուրդը պետք է ապտակեն, մեր դեմ դուսկան, հակառակվեն մեզի։ Արեք չվախենանք դրանից։ Կինը չվախեցավ 12 տարվա իր մեռած հիվանդ վիճակը բերավ Հիսուսի առջև չվախեցավ որ պետք է ծաղրեն իրան չվախեցավ որ պետք է քարկոծեն իրան չվախեցավ որ միգուցե կարող է իր կյանքը կորցնի եկավ եւ կպավ Հիսուսին եւ բժշկվավ Իշխանը, որ ինքը իշխանություն ուներ ամեն ծառայողի եւ ամեն ծառայի վրա, չվախեցավ, որ պետք է իրան ծաղրեն, չվախեցավ, որ իրան պետք է ծեծեն կամ թուքումուր անեն։ Եկավ Հիսուսի մոտ իրան տանիքի համար, իր որդու փրկության համար եւ ասավ. Տեր, գիտեմ, որ միայն դու ես, որ կարող ես իմ աղջկան փրկես։
Արի եւ իրան կենթանացրու։ Մի թող մահանա, մի թող մեռնի։ Բայց գիտեք, մեր Աստվածը հիանալի Աստվածը, մեռած վիճակների մեջից էլ կարող է հարություն տա։ Այսօր եթե մեռած վիճակ ես տեսնում քո մեջ, քուր եւ եղբայրս, մի գնա դրա մեջ, դուրս արի, ավելի հետ քաշվի, մեռած վիճակը թող եւ խնդրի Հիսուսից, որ իշխանություն վերցնա դրա վրա եւ փոխի ամեն ինչը, այն ինչը որ իրանով չի, թող ինքը փոխի։ Ասմա Հիսուսը հալա այդ կնոջ հետ էր խոսում, զբաղված էր կնոջ բժշկության հետ, արդեն լսում էր այդ վկայությունը, որ այդ կինն է տալիս Հիսուսին, որ ասմա իշխանավորի տնից մարդ եկավ ու ասավ, մի խանգարիր վարդապետին, արդեն աղջիկը մեռավ, մի լսի ինչ է ասում աշխարհը քեզ, մի ընդունի ինչ է ասում աշխարհը քեզ, միգուցե ասա մեռած վիճակ ունես, համաձայն վիտրանով, մի կարճ կյանք մնացեք ես, ինչ պիտի անես, համաձայն վիտրանով, չէ, մի թող մեռած վիճակները իշխեն քո վրա, մի թող մեռած վիճակները քեզ յուզենան իրանց մեջ խեղդեն, ոտքի կայինի, կանչի Հիսուսի անունը, եւ թող իր զորությունով փրկի եւ մաքրի եւ ամեն ինչը սրբացնի քո կյանքի մեջ։ Հիսուս Քրիստոսն է իմ եւ քո փրկիչը, այսօր եթե իր ոտքերի մոտ երկրպակենք իրան, աղոտ կբանցացնենք շնորհակալությունով եւ գոհությունով, վստահ եմ, որ ինքը կլսի եւ կբարեխոսի Հայր Աստծո մոտ իմ եւ քո համար։ Գիտեք, հետո որ մենք լցվենք իրանով, հետո որ մենք հասկանանք իր կամքը, հետո որ մենք բժշկվենք մարմնավոր եւ հոգեվոր եւ մտքով եւ անձով իր ամոր, հետո որ մենք սրբվենք մեր ականջներով, մեր աչքերով, հետո որ մենք շտկվենք մեր ոտքերով, հետո որ մենք օրհնվենք մեր ձեռքերով, հետո ամբողջովին Հիսուսը կվստահի մեզ, որ մեզի ծառայությամբ ուղարկի։ Ինչպես որ իր աշակերտներին ա ուղարկում, 12 աշակերտներին զորություն ա տալիս, իշխանություն ա տալիս, որ գնացեք եւ ձեզանով պետք է բժշկություններ լինի, գնացեք եւ ձեզանով պետք է չար հոգիներ մարդկանցից դուրս գան եւ մարդիկը պետք է ազատագրվեն։ Ինչու 12 հոգին, որովհետեւ նրանք Հիսուսով փրկվածներ, սրբվածներ էին, նրանք մեկեր էին, որ իրանց ականջները փակվեր էր արդեն սխալ խոսքերի վրա, իրանց աչքերը միայն հետևում էր Հիսուսի ոտքի հետքերը եւ Հիսուսի զորությունն էր իրանց մեջ ապրում, իրանց մտքերը արդեն նորոգված էր եւ իրանք իրանց անձերը թողած Հիսուսի խաչն էին վերցրել եւ իրան հետևում էին։ Հիսուսի խաչը, եղբայր եւ քուրս, Հիսուսի սերն է։ Շատ անգամ լսում եմ, տանջանքներ են, ա չէ, Հիսուսի խաչը չի խոսում Հիսուսի տանջանքների մասին, որովհետև Հիսուսի տանջանքները ես ու դու չեն կարող կրենք։ Հիսուսի խաչը Հիսուսի սերն է։ Ասում է, այն սերը, որ ես եմ քեզ տալիս, վերցրու եմ իմ հետևից, Աստուծո սերով իմ հետևից շարժվի, իմ հետևից արի։ Ու աշակերտները Աստուծո սերը իրանց մեջ գնացին, տարբեր տեղերենք եւ Հիսուսի անունով բժշկություններին այնում։ Այսօր ես ու դու էլ նույնը նա ուզում, իմ Հիսուսը, քո Հիսուսը, որ փրկվենք, մաքրվենք, պատրաստվենք իր ծառայությունների համար։ Բայց եթե հալա դեր մնացել ենք ես ու դու մեր մեռած վիճակների մեջ, ի՞նչ է կարող Հիսուսը անի։ Եթե իրանից չխնդրենք, եթե չբացվենք, եթե չմաքրվենք, եթե չօծվենք, ինքը բան չի կարող անի։ Իրանով ենք մաքրվում, իրանով ենք օծվում, իրանով ենք շնորհք վերցնում, բայց առաջի քայլը մենք պետք է անենք, պետք է գանք, ընկնենք իր ոտքերի առաջ եւ իրավունք տանք ինքը փոխի մեզ, իրավունք տանք ինքը մաքրի եւ սրբի մեզ, եւ հետո որ սրբվեցինք, հետո ինքը կբանձրացնի մեզ իր կամքի մեջ, իր շնորհքով եւ իր խոսքի համեմատ եւ համար։ Այո քույրս եւ եղբայրս, մի թող կտկարությունները այսօր քեզի
հերու պահեն եւ տկար պահեն թող այնինչը որ աստու կամքնա եւ շնորհքնա խաղաղություն եւ զորություն բերակո կյանքի մեջ գիտեք շատ պարզ բան միտեղ Հիսուսը եկավ եւ աշխարհը ջոգեց երկնքից երկիրը ջոգեց երկնքից գիտեք որ մահը որ պահը այն պահը որ իրան բերեին եւ փողը ցույց տվին եւ ասեն ինչ պետք է անենք դեր պետք է տուրք տանք պետք է փող տանք դե պետք է ինչ անենք եւ Հիսուսը նայեց եւ ասավ նայեք ու մի պատկերնա փողի վրա նայելով ասան կայսերինը ասավ կայսերինը տվեք կայսերին եւ աստծունը տվեք աստծուն այսօր եթե երկիրը քո համար մեռած վիճակ ունի դա աստանի չի տուր իրան քո միրհած վիճակները հանի եւ դուր աշխարհին եւ այնինչը որ մնում է քո մեջ թող սրբվա Հիսուս Քրիստոսով որտեւ նա է որ մենակ արժանյա դառնում աստծուն կայսերինը դուր կայսերին աշխարհինը դուր աշխարհին եւ այսօր ես ու դու եթե ունենք մի բան աշխարհինը արեք մեզանից հեռու ասնենք թափենք որտեւ մեզ պետք չի մեզի երկինքն է կանչում մենք գրված ենք արցանագրված ենք երկնքի համար եւ այդ փրկության համար արեք պահենք մեզ սուրբ մաքուր այնինչ որ Հիսուսն է ցանկանում այնինչ որ Հիսուսն է ուզում մենք լինենք եւ դառնանք եւ աշխարհը թողնելով իրան մոտիկանանք քույրավ եղբայրս Հիսուսը ներս մտավ այդ մարդու տուն երեխին բժշկելու համար բայց խոսքը ասում է 3 հոգի երեք հատ իր աշակերտներից իր հետ ներս մտան արեք այնքան մոտիկանանք Հիսուսին այնքան մոտիկանանք մեր գործերով Հիսուսին որ դառնանք իրան ավելի մոտիկ որ ավելի շատ ինքը կարողանա մեզի վստահի որ ավելի շատ ինքը կարողանա մեզի ծառայություն ներդա որ ավելի շատ ինքը կարողանա մեզի իրանը դարձնի իշքան լավնա չէ 12 աշակերտներից 3 ընտրվան որ Հիսուսի հետ ներս մտնեն որ տեսնեն իր արած հրաշքը եւ իր գործը այսօր Եսուս ու եթե հանկարծ մի քիչ հեռու են կայնած Տիրոջից մի քիչ հեռու են կայնած այդ գործերից մի քիչ հեռու են կայնած տարածություն կա ընթաց կա արեք դա ոչինչ ասնենք մաքրենք Եվ մոտիկանանք ավելի Հիսուսին, որ ինքը կարողանա ավելի շատ գործի մեր մեջ։ Արեք մեր սրտերը բացենք Տիրոջ համար, որ ցանկությունները մեզանից հեռանա, ուղղակի վիճակներ ստեղծվի Հիսուս Քրիստոսի անունով, որ մեր բերանը կարողանա պարզ խոսա մեր սրտի վիճակների մասից, այն վիճակները, որ իրանը պատկանում, այն վիճակները, որ ինքն է ստեղծում մեր սրտերի մեջ։ Այսօր, եթե մեր աչքերը նա հեռու տեղեր նայում, որ կտրվում է Հիսուսից, Արեք այդ աչքերը պահենք միայն Հիսուսի վրա, որ հանկարծ չփղծի Հիսուսի սրբությունը, որ հետո ամոթով չգտնվենք Հիսուսի մոտ։ Այսօր, եթե իմ ու քո ձեռքերը չի բանցրանում Աստու փառքի համար, արեք խնդրենք Հիսուսից, որ մաքրի եւ օրհնի մեր ձեռքերը, որ միայն բանցրանա Հիսուսի համար, միայն բանցրանա Հիսուսին երկրպագելու եւ իրան բարի անելու համար։ Եվ թող հետո Տերը շնորհքա եւ պարգեւ, որ քո ձեռքերը քուր եւ եղբայրս դառնա այն ձեռքերը, որ գնա եւ ձեռք տնի հիվանդի վրա եւ հիվանդությունները հեռանան եւ բժշկվեն Հիսուս Քրիստոսի անունով եւ Հիսուս Քրիստոսի համար։ Այսօր թող քո ոտքերը, եթե շիդակ չեն շտկվեն Հիսուս Քրիստոսի անունով եւ միայն իր քայլերը անես, իր հետեւից գնալու համար եւ ուղարկելու քեզ այն տեղեր, որ ինքն է ուզում դու գնաս, ու գնաս, ու գնաս, ու գնաս այնքանը, որ ինքն է քեզ ուղարկում։ Այսօր, եթե քո ականջները լսում են այն ինչը, որ դու չէ պետք է լսես, արի խնդրենք Հիսուս Քրիստոսից, որ փակի իմ եւ քո ականջները չար եւ անբարիական խոսքերի վրա, որ մենք չէ պետք է լսենք։ Եվ թող միայն բաց լինի Աստու խոսքի համար, Աստու խոսքի վրա եւ իր բարի կամքի համեմատ եւ իր բարի կամքի մեջ։ Այո, քույրեւ եղբայրս, Տերը ուզում է ես ու դու պատրաստվենք այս վերջի օրերում, ավելի ճիշտն ասեմ, այս վերջի րոպեներում եւ ժամերում, Տերը ուզում է մենք ես ու դու ավելի շատ պատրաստվենք եւ ավելի շատ մոտիկանանք իրան։ Եվ դրա համար է ինքը սրբացնում, ինքը մաքրում,
եւ ինքը ավելի շատ իրան մոտ կասնում, որովհետեւ չգիտենք ինքը պետք է գա, բայց երբ դեռևս չգիտենք։ Արեք շնորհակալությունով, գողությունով ամեն օր ապրենք իր համար, իր հետ եւ հետոն անցնենք այն գործին, որ ինքն է ուղարկում մեզի։ Գիտեք, գիրքը նայում ենք, ամբողջ գիրքը Հիսուսի մասին է խոսում, 66-ը գիրքը խոսում է Հիսուսի մասին։ Եվ ամենի մեջ, որ նայում ենք մենք, եթե չգտնենք Հիսուսին այնտեղ, արդեն դա է այն խավարը, դա է այն մեռած վիճակը, որ մենք պետք է այդտեղ կանգ առնենք եւ Հիսուսից խնդրենք այդ մեռած վիճակը բացի մեզ համար։ Ու ամբողջ խոսքը, որ գալիս ենք, վերջ-վերջը հասնում ենք հայնությունին, հայնությունը ուղակի խոսում է այն ինչը, որ սկիզբից ասում է վերջի համար։ Եվ դա էլի Հիսուսն է խոսում մեր հետ։ Ամբողջ գիրքը այսօր Տերը տվեր է ինձ և քեզ միայն իր փառքի համար։ Արեք սովորենք եւ ամեն կետը, որ կողպա, եւ ամեն կետը, որ չենք հասկանում եւ մեռած վիճակ է ստեղծում մեր մեջ, արեք սրբության աչքերով նայենք եւ թող Տերը բացի եւ այդ մեռած վիճակը հարություն տա մեր մեջ, ապրեցնի եւ հետո կերակրի իր սուրբ խոսքով։ Հիսուս ասեց, ով ինձ կպավ, ով ինձ տպավ, ինձանից զորություն, մեծ զորություն է լավ։ Ամբողջ ժողովուրդը կային, բայց ամեն մեկը չէր, որ այդ պահին իր բժշկությունը պետք է ստանար։ 12 տարվա հիվանդ կինն էր, որ եկավ ամեն ինչը թողնելով, դժվարությունները անցնելով, հասկանալով, որ կարող է քարկոծվի, հասկանալով, որ ոտքերի տակ կարող է ոտնակող լինի, հասկանալով, որ միգուցե չհասնի Հիսուսին, բայց իր ամենա շատ ամենա լավ ջանք արեց, հասավ Հիսուսին եւ իր բժշկությունը վերցրավ միայն չանցով, որ իրան դրված էր։ Նույնը արեք սովորենք ես ու դու այսօր, քույր եւ եղբայրս, նույնը արեք ես ու դու անենք այսօր։ Եթե հնարավորություն ա դրված ինձ ու քեզ, որ այսօր մտնենք Աստու խոսքի մեջ, Աստու եկեղեցին մտնենք եւ լսենք իր խոսքը, գիտեք, խոսքը ասում ա հավատքը լսելուց ա լսել Աստու խոսքից։ Եթե ես ու դու չենք հավատում, ուրեմն Աստու խոսքը չենք լսածը։ Ու եթե ասում ենք հավատացյալ ենք, բայց Աստու խոսքը չենք լսում, էլի, չգիտեմ, կասկածալի ա։ Ուրեմն այսօր եթե հնարավոր ունես դու, քույր եւ եղբայրս, որ Աստու տան մեջ մտնես, Աստու խոսքը լսես, քաջալերում եմ քեզ գնա, որովհետեւ քո մեռած վիճակները Աստվածը պետք է վերցնի քեզի եւ քեզի օրհնի եւ քո տունը օրհնի։ Ու ես աղոթք եմ բարձրացնում Հիսուս Քրիստոսի անունով ամեն մեկիդ համար, Տեր իմ Աստվածս թող գա եւ ամեն մեկիդ սիրտը լցնի իր Սուրբ Հոգով, որ ավելին եւ ավելին տեսնեք։ Աղոթում եմ, որ Հիսուս Քրիստոսը ամեն մեկիս մեռած վիճակները մեզանից հանի, հարություն տա նորից իր Սուրբ անվան համար, իր Սուրբ Հոգով, Հիսուս Քրիստոսի անունով եմ աղոթում ես։ Ամեն։